Ողջույն, ես Նարեկն եմ, այսօր խոսալու եմ մեր թեմայից, որ կոչվում է «Ինձ բուլտ պետք չի, գլամուրից, գովազդից ու ռեյտինգից դուրս»։ Երկու րոպե սպասեմ մինչև նոր սլայդին։ Այս սլայդը կոչվում է «Ամեն առավոտ բոլորիս տներում ամեն ինչ սկսում է լռությունից»։ Լռությունը լիքն է կամ լռությունը դատարկ, ինքը լիքն է, որովհետև ստիպված չես մտածել նրա մասին, ինչի մասին չես ուզում, ինքը դատարկ է, որովհետև կարաս մտածես ինչի մասին, որ ուզում ես։ Սակայն այս լռությունը, որ մեր տներում ամեն առավոտ կա, ու նաև կա ստեղ, լծվում է հայերենական հերոստայլ լուրերով։ Դեմքեր, դեպքեր, մարդիկ, իրադարձություններ, որոնք վերջի 20 տարում չեն փոխվել ու փոխվել է մենակ մի բան, կախված նրանից, ով է իշխանության, փոխվում է ընդդիմության չափաբաժինը լուրերում։ Մեր լուրերը մեզ սովորացնում են սիրել ռուսներին, ատել ադրբեջանցիներին, մեզ սովորացնում են ավելի շատ մտածել ադրբեջանցիների մասին, որովհետև իրականում իրանք կարծում են, որ այդ է նա, ինչ որ պետք է սպառի Հայաստանում ցանկացած մարդով լուրը նայում։ Սրանք գումարվում է շոու բիզնեսը, մեր մոտ հայտնվում է միշտ Նազենի հետևը, երբ որ միացնում ենք հեռուստացույցը, գլամուրային սերիալները, գլամուրային կյանքը, դրան գումարվում է Եվրոտեսիլի մեր ամենօրյա քննարկումները, վերջում ստացվում անենց, որ նկարում ենք մի հատ կլիպ, որի մեջ լցնում ենք հայկական քյաբաբը, սարերը, երաժշտությունը, դուդուկը, դրան գումարվում է մի հատ երեք, ստացվում է ինչ-որ բում-բում չակաչակա իրավիճակ։ Այս ամեն ինչին գումարվում է ազգային մեր հոգեբանությունը սերիալներում, մեր կյանքը դժբախտ է, մեր ապրոստը դժվար, որտեվ մենք ճակատագրի գերիներն ենք, մեր երեխեքը հրաշտակների դպրոցում են, մեր տղերքը բանակում են, մի մասը իմիգրանտ է, մյուս մասը վրիժառու, սրանք գումարվում է գովախպը։ Մեր մոտ գովում են այն ինչ աղբա կամ աղբեն սարքում այն ինչ կարելի էր գովազդով ստանալ նորմալ։ Մերսի։ Ու արդյունքում ինչա տեղի ունենում։ Երբ որ այս սլայդը անցնի մի 10 վայրկյանից, արդեն 9 վայրկյանից, լրությունը վերանում է։ Ու առաջարկում եմ 20 վայրկյան լրությամբ հարգենք լրության կորուստը մեր ընտանիքներում ամեն օր առավոտ ժամը 8-ից։ Մենք, այսինքն սերիալները նայելուց հետո կամ այն ինչ մնում է մեզնից, շատ շուտով հայերենի իշխանությունների ֆանտաստիկ որոշման արդյունքում, ես կասեի դարակազմիկ, կթվայնացվենք, հեռուստաեթերը կթվայնացվի։ Երբ որ ամբողջ աշխարհը անցնում է տրանսմեդիայի, մենք կանցնենք թվային մեդիայի, այդ վատ չի իրականում կամ վատ է։ Մենք հայտնվենք մատրիցայի նման մի հատ աշխարհում, այն ինչ որ առաջ գալիս էր նորմալ, մեզ կտան թվային տարբերակով, միգուցե ես լավ է նրա համար, որովհետև մենք ստիպված կլինենք չառնել թվային հեռուստատեսություն ու արդյունքում ստիպված կլինենք չնայել նորմալ ստանդարտ մեդիան։ Ու այդ կլինի մի երևի Հայաստանի փրկությունը, որովհետև մենք երբեք էլ չենք նայի հայլուր ու չենք հասկանում, որ կյանքը լավ է։ Իրականում եթե նույնիսկ առնենք, մենք կդառնանք թվային, կստացվի, որ մենք պաստորեն ունենք թվային հոգևորականներ, որոնք թվային Bentley են քշում, մենք թվայնորեն ենք սիրում ռուսներին ու թվային ատելություն ունենք ադրբեջանցների հանդեպ, նաև կստացվի նենց, որ պաստորեն Գյուլը թվային է։ Սրան կարող է գումարվի նաև շոու բիզնեսը թվայնացված։ Նազենի հետևը թվայնացվեց։ Վատ չի, եթե դրան չավելացվի, հետո թվայնացված մյուս երկիչի երեսը, Վարդան չգիտեմ ինչ անի, որ սա փչացնում է Նազենիի ամբողջ էֆեկտը, երբ որ թվայնացումը տեղի ունենում։ Արդյունքում մեր գլամուրը կթվայնացվի, մենք Եվրոտեսիլ կուղարկենք արդեն թվային բումբումներ, ու եթե անցած տարի Եվրոտեսիլը չկերավ մեր կտերը, կարող է այս տարի ուտի։ Սրան գումարվի թվային դժբախտ երջանկությունը, կստացվի, որ մեր տղերքը թվայնացվում են բանակում, կստացվի, որ հրեշտակների դպրոցը իրականում թվայնացված հրեշտակների դպրոցը, կստացվի նաև, որ պաստորեն մենք ունենք թվային անուրջներ, ինչը հնարավորություն կտա այդ անուրջները կոմենտել, բլոգում դնել, post-ան Facebook-ում, հետո լայքել, հետո հանել, նայած ով ոնց ուզում է, կարելի ավելացնել YouTube-ում վիդեո։ Մենք կթվայնացվենք, այս շատ լուրջ երևույթ է։ Ու արդյունքում ամեն ինչ, ինչ որ առաջ տանում էինք նորմալ ու քիչ թե շատ չէինք էլ ուզում ստանայինք, այդ դարակազմիկ որոշման արդյունքում թվային տարբերակով կստանանք։ Երբ որ մենք մտածում էինք ստեղծել WebTV հեռուստատեսությունը, մենք մտածեցինք, որ երեքած սկզբունք պետք է դնել ամենասկզբից, դրանցից մեկը բաց առել, մյուս երկուսը ներառել։ Այն ինչ որ հայաստանյան TV-ներում, ստանդարտ TV-ներում լրիվ հակառակն է։ Ես գովախտն եմ անցնի։ Հավատո թվայինա։ Այդ թվային չէ կարելի փոխել։ Առաջին սկզբունքը պուլտն է։ Ինչի է Հայաստանում ամեն ինչ կառավարվում, որտեղ ինչ-որ մեկի ձեռքում պուլտ կա։ Մեզ պուլտ պետք չի, այսինքն այդ մարդկանց, ովքեր նայում են հեռուստատեսություն, պուլտ իրականում պետք չի։ Մեկ իկտերս կանանք որոշենք, ինչ ենք ուզում նայել, ուզում ենք նայել, թե չենք ուզում նայել, երբ ենք ուզում նայել, ոնց ենք ուզում նայել, որտեղ ենք ուզում նայել։ Իսկ քանի որ կա ինչ-որ մեկի ձեռքին պուլտ ու քիչ կնոպկեք, մեկ տիպաս նայում եք այն ինչ այդ քիչ կնոպկեքի տակը։ Երկրորդը այդ մտածելն է, մտածելը վատ չի։ Հայերենական արտադրության
ամբողջ հերոստայները մեզ սորացնորը մտածել պետք չի, կարելի է նստել, նայել, սպառել են ինչ որ քեզ տալիս են, հետո գնալ զուգան հետ ամեն ինչը արտադրել ընդեղ, ու դրանից հետո ամեն ինչ վերջանում է, պետք չի մտածել, որովհետև մտածելը վատ է, մենք կարծում ենք մտածելը լավ է, բայց մտածելը քիչ է, որովհետև եթե մենք մտածես կներս մտավորական, ստանդարտ հայկական տեսակի, ավելովը գործես, իսկ գործելը իր մեջ մի հատ ուրիշ բան ներկայացնում, խոսալ, բայց եթե խոսաս, էլի կարաս դառնաս ստանդարտ հայ մտավորական, որը անիմաստ խոսում է հերոստայեթերում։ Արդյունքում տարբերակը մեկն է, մտածել, խոսալ ճիշտ, այսինքն կարողացական։ Այդ բառը չեմ սիրում, բայց փաստորեն այդ միակ բառն է, որ այսօր արտահայտում է այն ինչ կարելի է ստանալ։ Ու մենք սարքեցինք Web TV-ին, որտեղ չընկանք մինուս ծայրահեղության մեջ ու չբացառեցինք շոու բիզնեսը, որովհետև այդ աղբը, ընդհանրապես շոու բիզնեսը 5 անգամ ավելի քչացեցինք ու դրան գումարեցինք արվեստը, կինոն, թատրոնը ու հակասեցինք ստանդարտ JFK-ի կամ HB Nielsen-ի ռեյտինգին, որ ասում է Հայաստանի սերիալը ամենասպառվող երևույթն է, մենք դրեցինք Փելեշյանի ֆիլմը, ստացավ 1000 դիտում։ Աբսուրդ էր, ինձ թվում է դրանից հետո կարելի էր փակել ամբողջ Web TV-ն ու ասել, որ մենք գումարել ենք ու մարդամ 600 անգամ մտել նայել ենք։ Մենք նաև հնարավորություն ենք տալիս, որպեսզի կորպորատիվ բլոգեր ու սոցիալական բլոգեր, վիդեո բլոգեր լինեն ու գովազդը առանձնացրել ենք, այսինքն որոշին գովազդը առասարակ հանել։ Եթե փորձեմ ամփոփել, 21-րդ դարում երկու կարևոր հայտնագործություն արեց Հայաստանում։ Առաջինը այն էր, որ Facebook-ը հայտնագործեց իօքու տեղական մեր իշխանությունների, որ լույսի արագությունը կապչունի Նյուտոնի հետ։ Ու երկրորդը այն էր, որ փաստորեն պարզվեց, որ հեչել վատ չի, երբ որ ամբողջ աշխարհը գնում է դեպի տրանսմեդիա, մենք գնում ենք թվային։ Եթե Հայաստանում մեդիայի զարգացումը մի լոզունգով լինի, այդ մոտավորապես կլինի սենց։ Ինքը ռեփ տարբերակով է, այդ լինում է, երբ որ սաղ գնում են առաջ, մենք գնում ենք հետ։ Ու դա լավ է, որովհետև մենք փաստորեն օրիգինալ ենք արդյունքում։ Մերսի ձեր հետ, ես Նարեկ Մանուկյան։ Ու ես կարա պրծմի, հա, բան չեմ խոսալու սրան։ Ստարան մի բան, որի մեջ ամեն ինչ չկա, ինքը քեզ դրա տալիս, որ դու որոշես ինչ ես նայում, այսինքն եթե ուզում ես կոմենտ թողես, կոմենտ թող, եթե ուզում ես որոշես ինչ ես նայելու, մտի գրի, որ ուզում ես նայես, կամ գրի, որ դա պատա, մենք այդ հնարավորությունը չունենք, ես չեմ կարող գրել, որ սերիալը պատա, ես կարող եմ վերջին գրել, որ ես ինչ որ դերը քեշությունը հանեք ու այդ կլինի արդյունքում, եթե շատ մարդ գրի, ապա ես ստացի, որ մենք ենք որոշում ինչ ենք նայում։ Ես տարբերությունը մեկն է, մի դեպքում եք որոշում եք, մի դեպքում ընդեն որոշում։ Այսինքն հա, բայց մեր մոտ հայտնի չի լինելու, որովհետև Հայաստան լիքը մարդկանց լրատվությունն է տարածում, մենք որոշիք մշակույթ տարածենք։ Web TV-ի բանանոցը դելել է։ Ոչ, ինքը դրեվ ազատ հեռուստատեսություն է, ուղղակի պետք է հավաքել www.kit, հետո Web TV-ն հատեք, հետո AI, enter։ Ու դրեվ զինն է։ Ու գովարտը ձեզ չի խանգարի։ Շնորհակալություն։ Ասի։ Ահա։